Վանաձորում գործող Տաթևպարային համույթի սաները ինտերկապ բարեգործական ընկերության աջակցությամբ բազմից են մեկնում համերգային շրջագայությունների։ 3 տարի առաջ նմանատիպ շրջագայությամբ նրանք կանգ առան Ստամբուլ քաղաքի գնալը կղզում, որն էլ նրանց համար պայմանավորվեց ոչ միայն հանգստով, այլ նաև հաճելի անակնկալով։ Այստեղ նրանք այցելեցին Պոնսո Պատրիարքարան և Հայկական եկեղեցի, որտեղ էլ Արամ Արքեպիսկոպոս Աթեշյանը առաջարկեց չմկրտված սաներին մկրտել իր իսկ քավորությամբ։ Ես ուրախ եմ Հովադեմ իրենց մոտ, որ բաճա տարսածեմ, որ հայ եկեղեցվո անդամ դառնան, քրիստոնյա դառնան, ես Սուրբ Հոգիով այդպես շնորհքներով ոչ դվինանունք։ Վերջին անգամ անցած շաբաթ Մկրտության արարողությունը այդ տարի առաջինն էր, բայց ոչ վերջինը։ Հետագա տարիների ընթացքում սրբազան հայրը շատերի կնքահայրն է դարձել։ Մկրտվողների ցանկում եղել են ոչ միայն Հայաստանի, այլ նաև Պոլսո հայ երիտասարդներ, ովքեր արդեն 50-ից ավելին են։ Ես հպարտ եմ, որ իր նման քավոր ունեմ, ու կուզեմ, որ ինքը միշտ իմ կողքին լինի, ցավոք սրտի դա չի ստացվում։ Երիտասարդները նշում են, թեև հեռավորությունը մեծ է, բայց մշտապես տարբեր միջոցներով կապ են հաստատում կնքահոր հետ, կիսվում կյանքում տեղ գտած իրադարձություններով և նորություններով։ Շատ մեծ կարևորություն եմ տալիս, կարծում եմ, որ դա պարտականություն է, ոչ թե կարևորություն։ Շատ ճիշտ բան է կնքվելը, պետք է կնքվելը։ Համույթի ղեկավար Ֆլորա Ասոյանը կարևորում է մկրտության արարողությունը և առանձնահատուկ հպարտություն է զգում, որ մկրտվածները հենց իր սաներն են։ Որպես համույթի ղեկավար, որպես այդ սաների, կարելի ասել, երկրորդ ծնող, ես տպավորված եմ անչափ, ես հպարտ եմ, ես շնորհակալ եմ Աստծուն։ Երիտասարդներն ուրախ էին կնքահորը տեսնելով հայրենի հողում, միմյանց դիմավորեցին մեծ ոգևորությամբ և կարոտով։ Բոլորի մոտ տիրում էր բարձր տրամադրություն, իսկ երեկոն իրենց ներկայությամբ ավելի գեղեցիկ դարձրեցին Տաթևպարային համույթի սաները։ Նենե Հակոբյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։